Լոնդոնի Վիկտորիա և Ալբերտ թանգարանում բացվել է մեքսիկացի հայտնի գեղանկարչուհի Ֆրիդա Կալոյի ցուցահանդեսը։ Հանրությանը ներկայացված են նկարչուհու ստեղծագործությունները, լուսանկարները և անձնական իրերը։ Ահա ավանդական Տեհուանա զգեստով նրա հայտնի ինքնադիմանկարը, որը ներկայացված է բնօրինակ հանդերձի հետ միասին։ Ներկայացված են նաև նկարչուհու 22 գունազար շրջազգեստները, որոնք պարփակում են Կալոյի հոգեհարազատ ազգային ոճը։ Համադրելով նկարչուհու արվեստը և կենցաղը, ցուցահանդեսը փորձում է նոր լույսի ներքո մատուցել նրա վառ, բայց և դժվարություններով լի կյանքը։ Արվեստի և անձնական իրերի այս օրինակ համեմումը բավական արտասովոր է, սակայն ոչ Ֆրիդա Կալոյի դեպքում, ով հայտնի է իր բազում ինքնադիմանկարներով և այնքան կարևորում էր ինքնության կերտումը, որպիսի կարողանար ի ցույց տնել իր իրական հանդերձանքը և ավելի խորը հասկանալ սեփական ինքնությունը։ Ահա սա է ցուցահանդեսի գլխավոր ուղերձը։ Ցուցահանդեսի մաս են կազմում նկարչուհու բժշկական պարագաները և դեղերը, որոնց նա ստիպված էր ապավինել թույլ առողջության պատճառով։ Երիտասարդ տարիքում ճակատագրական ավտովթարի ժամանակ ստացած ողնաշարի լուրջ վնասվածքների արդյունքում Կալոն ստիպված էր ողջ կյանքում կորսետներ կրել։ Ավելի ուշ անհրաժեշտ եղավ անդամահատել նրա ոտքը։ Ինչևէ, առողջական խնդիրները ոչ միայն չխոչընդոտեցին, այլև նպաստեցին նրա արվեստի զարգացմանը։ Կալոն հայելու օգնությամբ զարդարում էր իր գիպսե սեղմիրանները։ Ֆրիդա's identity, her parents, her art. Ֆրիդայի անհատականությունը, արտաքին տեսքը, արվեստը, ամեն ինչ բերվում էր ֆիզիկական անզորության պրիզմայով։ Ցավն ուղեկցել է նրան ողջ կյանքում, սակայն նա կարողացել է հաղթահարել այն։ Նա իր տկարությունը փորձում էր սկողել գունավառ լայն շրջազգեստների ներքո։ Ներկայացված են նաև այնպիսի աշխատանքներ, որոնք նախկինում երբեք չեն լքել Մեքսիկայի սահմանները։ 1954 թվականից հետո Կալոյի մահվանից կես դար անց այժմ հանրությանն է ներկայացվում նրա անձնական իրերի բացառիկ հավաքածուն։ Դրանցից շատերը Միացյալ Թագավորություն են հասել անմիջապես Ֆրիդա Կալոյի տուն թանգարանից, որի թանկարժեք նմուշներից է օրինակ այս նկարազարդ կորսետը։ Թանգարանի տնօրեն Հիլդա Տրուհիլոն ցուցահանդեսը համարում է Կալոյի արվեստի և կյանքի ժամանակակից մեկնաբանությունը։ Ամենակարևորը, որ այն արտացոլում է նրա ոգին։ Կալոյի աշխատանքները այսօր ահռելի գումարների են հասնում։ 2016 թվականին նրա երկու սիրահարները անտառում կտավը վաճառվել է $8 միլիոն։ Զգացմունքներ, որոնք պարփակված են նկարչուհու ամուսնու Դիեգո Ռիվերա և սիրահարներից մեկի Նիկոլաս Մուրեի նամակներում։ Ֆրիդա Կալոն այսօր համարվում է 20-րդ դարի առավել ազդեցիկ նկարիչներից մեկը։ Նրա արվեստը ժամանակակիցների կողմից արժանացել է որոշակի գնահատանքի, թեև նա հայտնի էր որպես նկարիչ Դիեգո Ռիվերայի կինը։ Ինչևէ, մահվանից տասնամյակներ անց Ֆրիդայի աստղը խամրեցրեց ամուսնու փառքը։ Կալոյի աշխատանքներն այսօր բավականին բարձր են գնահատվում։ 2016 թվականին նրա երկու սիրահարները անտառում կտավը վաճառվել է $8 միլիոն։ Տրուհիլոյի կարծիքով նկարչուհին ավելի շատ գնահատվել է հայրենիքից դուրս։ I think
Աշխարում նրան ավելի շատ են արժևորում, քան Մեքսիկայում։ Իր ողջ կյանքում նա եղել է ավանդական հագուստների տարածման կենթանի օրինակ։ Ինչևէ, Կալոյի նշանակությունը Մեքսիկայի համար չի կարելի անտեսել։ Նրա տունը, որը հայտնի է որպես La Casa Azul, կապույտ տուն, այժմ վերածվել է թանգարանի։ Ասի այդ, Ֆրիդա Կալոն ընկալվում է որպես մեքսիկական ազգային մշակույթի հավատարիմ ջատագով, ով անտեսում էր նորաձևության աշխարհում գերիշխող միտումները։ Ի տարբերություն իր ժամանակակից այլ հայտնի կանանց, Կալոն առանձնահատուկ կերպով ընդգծում էր մեքսիկացի կնոջ ազգային կերպարան։ Ֆրիդա Կալոյի ցուցահանդեսը բաց է 2018 թվականի հունիսի 16-ից մինչև նոյեմբերի 4-ը։